Պան նախարար, կներկայացնեք ինչ իրավիճակ է, մենք ռոպեներ առաջ ականատես եղանք, շատ բավականի մարդիկ ոգևորված են և տեղեկություն եկավ, թե ողջ քաղաքացի կա, իվերջո դուք հաստատում եք այդ տեղեկությունը, թե ոչ։ Ներկա պահին չենք հաստատում, մեր կամավորական խմբերից որոշ փրկարական աշխատանքներ իրականացնող քաղաքացիներ ձայներ են լսել, մենք հիմա տվյալ հատվածում իրականացնում ենք որոնողափրկարական աշխատանքներ, այդ թվում օգտագործում ենք հատուկ տեխնիկա, այսինքն տեսախցիկներ, որպեսզի տեղազնություն իրականացնենք։ Նոր կրկին հայտարարվեց լրության ռոպե, ներկա պահին ցավոք սրտի այդ լուրը չեն կարող հաստատել, բայց աշխատանքները տարվում են։ Բայց ձայները հաստատ լսել են։ Մեզ փոխանցել են, որ լսվել են ձայներ և յուրաքանչյուր նման արձագանք մենք շատ արագ փաստացի գնում ենք հենց այդ վայրը և այդտեղ ենք սկսում հիմնական աշխատանքները։ Տարածքում ևս աղմուկը շատ է, շտապ մեքենա են կանչում, շտապօգնության մեքենա են կանչում, ասում էին դուրս են բերում փլատակներից ողջ մնացածի, այսինքն որ հղիկ կնոջն են գտել հղիկ։ Իրանք նախապատրաստական աշխատանքներ են, շտապօգնության մեքենայի արագ մոտեցումը, քանի որ հաշվի առնելով, որ մեկ օրից ավել է, հա, ենթադրյալ, եթե քաղաքացին գտնվում է նման պայմաններում, ռոպեները կարող են կամ վարկյանները որոշիչ լինել, դրա համար մենք բնականաբար, երբ նման ազդակ ենք ստանում, բոլոր ուժերը կենտրոնացնում ենք, այդ թվում նաև շտապօգնության մեքենան, որպեսզի այդ վարկյանների ընթացքում կարողանանք ճշգրիտ բուժօգնություն ցուցաբերել, բայց նորից եմ նշում, ցավոք սրտի չեն կարող ներկա պահին հաստատել այդ լուրը։ Պարոն նախարար, ինչպեսի տեղանք է, որքան դժվար կլինի այդտեղ աշխատանքներ իրականացնել, այնտեղ որտեղի ձայն։ Նկուղային տարածք է և այսօր մենք գիտենք, որ այդտեղ կա նկուղային տարածք և ամբողջ օրը մենք կարողացանք մաքրել այդ տարածքը, նաև վնասակարությունները այդտեղից ապամոտաժեցինք, որպեսզի այդ ամբողջ նկուղի տարածքը մաքրենք, քանի որ ենթադրում ենք, որ այդտեղ կարող ենք մենք հայտնաբերել քաղաքացիների։ Տեղյակ եք, թե քանի անց կա տարածքում, որտեղ խոսվում էր, որ ավելի վաղ հենց հղիկինը, երեխան և քույրն են նկուղում եղել և խանութի աշխատակիցը։ Մենք չունենք նման տեղեկատվություն, հստակ տեղեկատվություն, թե կոնկրետ որ անձը կամ անձերն են եղել տվյալ հատվածում, մենք ընդհանուր առմամբ ներկա պահին որոնում ենք 22 քաղաքացու։ Շուրջ 9000 քառակուսի մետր տարածքի մասին է խոսքը, այս պահին մոտավորապես ինչքան հատվածն է արդեն մաքրվել և ինչ հատվածների վրա են կենտրոնացված որոնողական աշխատանքները։ Կարելի ասել ընդհանուր առմամբ 30% մաքրված է, մենք այսօր գիշերը նույնպես կշարունակենք աշխատանքները, մենք հայտարարել ենք և նաև որդեգրել ենք հետևյալը, ոչ մի վարկյան դադար, որովհետև մեզ համար անգամ վարկյանները կարևոր են և մենք ամբողջ օրը իրականացնելու ենք այդ աշխատանքները։ Դուք տեսնում եք, որ արդեն լուսավորությունը տեղադրված է, քիչ անց կլինի տեխնիկայի համալրում և հերթափող, այսինքն մենք տեխնիկայի պակաս նույնպես չենք ունենա, դե որոնողափրկարական աշխատանքը իրականացնող փրկարների պակաս չունենք, քանի որ թե տեղում են մեր ուժերը, թե կարմիր խաչի և թե կամավորական ոմա ճոկատի տղաները։ Պարոն նախարար, ես մեկ անգամ անդրադառնանք վերջին մեկ ժամվա ընթացքում շրջանառվող լուրերին, որ փլատակներից դուրս են բերվել ողջ քաղաքացիներ կամ լսվել են ձայներ, այս պահի դրությամբ ինչ տեղեկություններ կա։ Ուրեմն մեր քաղաքացիները որոնողափրկարական աշխատանքներ իրականացնող լսել են ձայներ, այդ մասին հայտնել են մեզ, փրկարար ծառայությանն են հայտնել և մենք հենց իրենց նշած հատվածում ներկա պահին իրականացնում ենք որոնողափրկարական աշխատանքներ, սակայն մենք չենք կարող հայտնել, որ այնտեղ իրականում կա քաղաքացի։ Մենք մեր ամբողջ ուժերը ներկա պահին կենտրոնացրել ենք հենց այդ հատվածում և մինչև վերջ մենք կուսումնասիրենք այդ հատվածը, որպեսզի հասկանանք վերջապես կար այդտեղ կա քաղաքացի թե ոչ։ Այս պահին նաև քինան այդ դեպքում տեղափոխություն իրականացրեց դեպքի վայրից, կմանրամասնեք ում էր տեղափոխում։ Ճիշտ ասացում, չգիտենք ում է տեղափոխը շտապօգնության մեքենան, բայց վստահաբար կարող ենք ասել, որ փլատակների տակից դուրս բերված մարդ չի եղել տվյալ անձում, որ տեղափոխել է շտապօգնության մեքենան, որովհետև ամբողջ փլատակները հենց այն հատվածում է և այդ հատվածից ընդհանրապես մարդ դուրս չի բերվել,
Գուցե չեմ կարող ասել ու՞մ է տեղափոխի շտապօգնության մեքենան։ Վերջին մեկ ժամվա ընթացքում նաև քամի ակտիվացում է նկատվում, արդյոք նոր օջախներ կան, թե հրդեհաշիջման աշխատանքները ամեն դեպքում դադարեցված են։ Հրդեհաշիջման աշխատանքները ներկա պահին են իրականացվում, բայց դա չեն կոչի հրդեհաշիջման աշխատանքներ, այլ կոչում ենք հովացման աշխատանքներ, նաև պայմանավորված քամով, քանի որ ենթադրում ենք, որ կարող է որոշակի մանր օջախներ առաջանալ, այսինքն հովացումը շարունակվում, բայց հիմա գերակշիռ մասը մեր ուժերի ուղղված է որոնողափրկարական աշխատանքներին և տարածքի մաքրման և որոնողափրկարական աշխատանքներին։